այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն դիտեք միջևեր շատ կարևոր է։ Ռուսաստանի Դաշնության իշխանություններում սպասվում է մեծ փոփոխություններ, քանի որ պետությունը տարվեց մի ճանապարով, որը կործանարար բնույթ կրեց ռուսական իշխանությունների և առասրակ հասարակության համար պատերազմը Ռուսաստանի իշխանությունը բերեց մեծ ձախողումներ և բնականաբար ինչ-որ մարդիկ պետք է գտնվեն, որ պատասխան տան այս ձախողման համար։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը արդեն հրապարակում է այդ ցանկը քիչ-քիչ, թե ովքեր պետք է ազատվեն իրենց պաշտոններից։ Դեռևս սկսված է պաշտոնանք արվելը ամենացածր մարդկանցից, օրինակ փող նախարար, փող քաղաքապետ, քաղաքապետ և նմանատիպ այլ մարդիկ, որոնց մեղադրում են տարբեր կոռուպցիոն գործերի մեջ, իսկ ռազմական պատասխանատվություն հնարավոր է կրի հենց Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը կամ փող նախարարը կամ Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբից ինչ-որ անձինք, այսինքն Ռուսաստանի Դաշնության իշխանությունը այսօր մտածում է պատերազմական այդ լրջագույն պատասխանատվությունը Պուտինի վրայից վերցնի ու դա գցի ինչ-որ մեկ այլ ուրիշ անձնավորության գրպանը և նրանք ենթարկվեն քրեական պատասխանատվության, այլ ոչ թե նախագահը։ Հասկանում ենք, Ռուսաստանը բարդ պատերազմի մեջ մտավ, բայց նաև չի բացառվում, որ այս բարդ պատերազմը կլինի դաս նման պետությունների համար, որ իրենց հնարավորություններից դուրս քայլեր չձեռնարկեն։ Մենք գիտենք, որ Ռուսաստանը ուներ հնարավորություն Ուկրաինային ջախջախիչ պարտության մատնելու, բայց այդ հնարավորությունը կոտրեց ուկրաինական ավելի մեծ հնարավորությունը, որը ամբողջ աշխարհը Ուկրաինային տվեց, և ամբողջ աշխարհը այդ աջակցությունը ցույց տվեց Ռուսաստանի Դաշնությանը, որ իրենք ոչինչ են, իրենք չեն կարող դուրս գալ ամբողջ մարդկության դեմ, և չկա գրեթե մեկ պետություն, որը ռուսական այս հարձակումը որակավորում է որպես ճիշտ և լավ քայլ, որը պետք է արվեր։ Բելարուսն է միայն այդպես կարծում, իսկ Բելարուսի կարծիքը իհարկե հասկանալի է, թե ինչու է այդպիսին, որովհետև Բելարուսում նախագահը Լուկաշենկոն է, եթե այնպես ստացվեր, որ հայտնի գործողությունների ժամանակ Լուկաշենկոն զրկվեր իր այդ պաշտոնից, չէր բացառվի Լուկաշենկոյի հեռանալուց հետո Բելարուսում քաղաքական փոփոխություններ, որը կարող էր նաև Բելարուս-Ռուսական հարաբերություններում դառնալ մեծ անդունդ։ Նույնիսկ չի բացառվում, որ առաջիկայում հրաժարական կներկայացնի նաև Ռուսաստանի Դաշնության դարավոր արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Իհարկե, քաղաքականությունը փոփոխություններ է սիրում, իսկ ռուսական իշխանությունները չեն սիրում դա, բայց այնպիսի իրավիճակում են հայտնվել, որ դրանք ուզած թե չուզած անելու են Հայաստանի Հանրապետությունը ժամանում 100,000-ավոր ռուսներ։ Նրանց ժամանումը Հայաստան չի կանգնում, և բնականաբար մենք տեսնում ենք հետևյալը, որ այս ամեն ինչը ցույց է տալիս ռուսական այսօրվա իրական պատկերը, ինչ է կատարվում այնտեղ և ինչպիսի ճակատագիր է սպասվում Ռուսաստանի այսօրվա իշխանություններին, Ռուսաստանի ամբողջ տնտեսությանը, ամբողջ պետությունը ինչ վնասներ է կրելու, և այդ ամբողջ վնասների արդյունքում մենք չենք կարծում, որ Ռուսաստան կվերադառնան Ռուսաստանից փախած քաղաքացիներ, և նաև փաստը կա, որ նրանք երբ վերադարձան, ենթարկվելու են քրեական պատասխանատվության, բանակ չգնալու համար, զորակոչից խուսափելու համար, և այդտեղ էլ նրանց միակ փրկությունը լինելու է Ռուսաստանի Դաշնությունում իշխանափոխություն կատարելը։ Ներսից մարդիկ պետք է ոտքի կանգնեն և այնտեղ իշխանափոխություն անեն, որից հետո արդեն նրանց կազատեն քրեական պատասխանատվությունից ու տվյալ մարդիկ կկարողանան ետ վերադառնալ իրենց պետություն, բայց նաև մենք չենք կարծում, որ Ռուսաստանի Դաշնության այսօրվա իշխանություններին հեշտ է հեռացնելը։ Նրանք, որ հեռացան, շատերը ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Եվ Հայաստանի Հանրապետությունում այն ինչ տեղի ունեցավ, հաստատ Ռուսաստանում նույն ձև չի լինելու։ Մարդկանց խաբեն ու չարին չպատժեն, այդպես չի լինի հաստատ, եթե իշխանությունը ընկավ Նավալնիի ձեռքը, հաստատ Ռուսաստանի Դաշնության այսօրվա իշխանության մեծամասնությունը հայտնվելու է ճաղերի ձայն կող։ Եվ այսպես ուշադրություն, հրատապի և շատ կարևոր տեղեկատվություն դիտեք մինչև վերջ։ Ադրբեջանական իշխանությունները զորքեր են կուտակում Լեռնային Ղարաբաղում և Ադրբեջանում Իրանի հետ սահմանին։ Իրավիճակը կտրուկ լարվեց Իրանին
ռմբակոծելուց հետո դեռևս իրանական կողմը պաշտոնական չի հայտարարել, թե որտեղից էր այդ արկերը թափվում իրենց գլխին, որտեղից էին այդ անոթաչուները բուսնել, բայց իհարկե հասկանում ենք, որ Իրանը հիմա նստած ծրագրում է հակահարված. Ադրբեջանը առաջինը պետք է ստանա հակահարվածը. Ադրբեջանը այնքան թշնամական է տրամադրված Իրանի դեմ, որ իր քաղաքացիների մուտքը իրան արգելում է. Եվ նույնիսկ եթե Ադրբեջանը հեղինակը չէ այս վերջին դեպքերի Իրանին ռմբակոծելու, միևնույն է, Ադրբեջանի իշխանությունները բավականաչափ ուրախացան, երբ լսեցին այդ տեղեկատվությունը, որ Իրանի զորամասերի վրա են հարձակվել անօթաչու թռչող սարքերով։ Ասում ենք, անօթաչու պատկերացնում ենք Իսրայելին, Իսրայելը Իրանի թշնամին է եւ հետեւաբար Իսրայելի ձեռքի գործն է։ Այս ամենը չեն կարծում, որ Ադրբեջանի իշխանությունները այդքան համարձակ գտնվեցին եւ Իրանին միանգամից մարտահրավեր նետեցին պատերազմի։ Ալիևը իհարկե հիմար է, բայց այդքան չէ, որ գնա նման քայլի, միանգամից նրան կտրորեն ու կանցնեն, նույնիսկ Թուրքիան չի կարողանա հասցնել փրկել Ադրբեջանին, ոչ Ղարաբաղ կթողնեն, ոչ էլ Բաքու։ Հասկանում ենք, նաեւ Իրանի տրամադրվածությունը, Իրանը տարածաշրջանում ցանկանում է կայուն անվտանգություն ունենալ։ Տեսնելով տարածաշրջանում մի շարք երկրների միջև պատերազմներ, մեր հարևան պետությունները մտածում են սեփական անվտանգության մասին։ Նույնպես նաև Վրաստանը, եւ ի դեպ Վրաստանը եւս ունի կոնֆլիկտ Ադրբեջանի հետ, եւ չի բացառվում, որ Ռուսաստանի կողմից Ադրբեջանը օգնություն ստանա Վրաստանի դեմ դուրս գալու համար։ Ամեն ինչ դեռևս արջևում է եւ մենք չենք կարող ասել, թե ինչ տեղի կունենա, չնայած նրան, որ Ռուսաստանի իշխանությունները բավականաչափ գոհ են Վրաստանի իշխանություններից։ Լավրովը վերջերս նշեց հետեւյալը, որ իրենք գնահատում են Վրաստանի իշխանությունների դիրքորոշումը, որ ինչքան էլ Եվրոպայից ճնշումներ կան Վրաստանի վրա, միևնույն է, Վրաստանը Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին չի միանում։ Ռուսաստանի դեմ Վրաստանը, եթե ինչ-որ պատժամիջոց կիրառի, Վրաստանը տեղն ու տեղը կկորցնի ամեն ինչ, նույնիսկ սեփական անվտանգությունը։ Եթե այսօր Ուկրաինան կարողանում է դիմակայել հսկայական արջին, չենք կարող նույնը նշել նաև Վրաստանի մասին։ Վրաստանը ինքը պատերազմ չսիրող պետություն է, իրենց համար իրենց գլուխը հանգիստ ապրել են սիրում նրանք, ու իհարկե խորամանկ քաղաքականություն են կարողանում վարել իօքուտ իրենց։ Միլիարդավոր դոլարներ Վրաստանը վերցրեց Եվրոպայից միայն նրա համար, որ Ռուսաստանը իր թշնամին է։ Տարիներ շարունակ բարձրաձայնել